13-րդ դարում Թովմա Աքվինացու կողմից առաջարկված 5 ապացույցները ոչինչ չեն ապացուցում, դրանց դատարկ բովանդակությունը հեշտությամբ բացահայտվում է, չնայած անհարմար է այդպես խոսել հայտնի մտածողի մասին։ Առաջին 3 փաստերը ներկայացնում են տարբեր բալթերով արտահայտված նույն փաստարկը և նպատակահարմար կլինի միասին դիտարկելը։ Յուրաքանչյուրը հանգեցնում է հաջորդական հարցերի շարքի, այսինքն հարցի պատասխանը ծնում է նոր հարցեր և այդպես շարունակ։ Բարև բոլորին, ձեր հետասպերքն է։ Ինչպես հասկացաք, այս վիդեոյում ներկայացնելու եմ Թովմա Աքվինացու կողմից առաջարկված փաստարկները Աստծո գոյության օգտին և նաև այլ փաստարկներ ու արվելու է դրանց քննադատությունը։ Բաժանորդագրվեք այս փերկալիքին և մենք սկսում ենք։ Առաջինը անշարժ շարժիչ։ Ոչինչ չի կարող ինքնուրույն սկսել շարժումը, դրա համար անհրաժեշտ է առաջնային շարժման աղբյուր։ Շարժվելով աղբյուրների շղթայով հասնում ենք բուն պատճառին, որը կարող է լինել միայն Աստված։ Ինչ-որ բան կատարեց առաջի շարժումը և այդ ինչ-որ բանը կարող է լինել միայն Աստված։ Երկրորդը չպատճառաբանված պատճառ։ Ոչինչը չի հանդիսանում սեփական պատճառը։ Յուրաքանչյուր հետևակի նախորդում է պատճառը, և մենք նորից շարժվում ենք պատճառների շղթայով։ Պետք է գոյություն ունենա առաջի պատճառը և այն կոչվում է Աստված։ Երրորդը տիեզերաբանական ապացույց։ Պետք է լիներ այնպիսի ժամանակ, երբ ֆիզիկական առարկաներ գոյություն չեն ունեցել։ Բայց քանի որ ներկայումս գոյություն ունեն, պետք է լինի ինչ-որ ֆիզիկական էություն, ով նպաստել է դրանց գոյությունը, և այն Աստվածն է։ Այս 3 փաստարկները հիմնված են անսահման հաջորդականության գաղափարի վրա։ Աստված այստեղ ավարտում է շարժման շարքը դեպի անվերջություն։ Բացարձակապես չապացուցված նախադառ է ստեղծվում Աստծո հաջորդականության մաս չլինելու մասին։ Նույնիսկ մեզ կասկածելի ինդուլգենցիա տալուց հետո մենք պետք է ենթադրենք պատճառահետևակային ավերջ շղթայական վերելքի գործընթացը ավարտող արարած և նրան տան կանոն։ Անհասկանալի է, թե ինչու այդ արարածը պետք է ունենա այլ, սովորաբար Աստծուն վերագրվող հատկություններ՝ ամենազորեղ, ամենագետ, շնորհալի, արարչագործական հնարավորությամբ, այնպիսի զուտ մարդկային հատկություններով, ինչպիսիք են աղոթքները լսելը, մեղքերի ներումը և գաղտնի մտքերի հասկանալը։ Ի դեպ, տրամաբանողները արդեն հասկացել են, որ ամենագետը և ամենակարողը հակասող հասկացություններ են։ Եթե Աստված ամենագետ է, ապա նա արդեն գիտի, որ կմիջամտի պատմությանը և օգտագործելով ամենազորությունը կփոխի ընթացքը։ Բայց սրանից բխում է, որ նա չի կարող փոխել իր կարծիքը և չմիջամտել, ինչը նշանակում է, որ նա ամենակարող չէ։ Ինչ վերաբերում է անվերջ ռեգրեսին և Աստծուն այն դադարեցնելու գործընթացում ներգրավելու անօգուտությանը, ապա ավելի էլեգանտ լուծում է օրինակ մեծ բայթյունի սինգուլյարությունը կամ որևէ այլ մինչայժմ անհայտ ֆիզիկական հասկացությունը։ Նրան Աստված կոչելը լավագույն դեպքում անիմաստ է, իսկ վատագույն դեպքում հանգեցնում է վտանգավոր մոլորության։ Նախկինում գիտնականները մտածում էին. ինչ կլինի, եթե ոսկու ձյունը բաժանենք ամենափոքր մասերի։ Այս դեպքում բաժանման սահմանը ակնհայտորեն ատոմն է։ Ոսկու ամենափոքր կտորը կլինի ատոմի միջուկը, որը պարունակում է ուղիղ 79 պրոտոն և մի փոքր ավելի նեյտրոններ, շրջապատված 79 էլեկտրոններից կազմված ամպով։ Ոսկու ատոմը կտրելուց հետո արդյունքը այլևս ոսկի չի լինի։ Ատոմը հանդիսանում է բաժանման բնական սահման։ Բայց այն, որ Աստված ըստ Թովմա Աքվինացու դիտարկված բաժանման բնական սահմանն է հանդիսանում, միանշանակ չէ, և դա դեռ մեղմ է արտահայտված։ Իսկ հիմա անցնենք Թովմա Աքվինացու մյուս ապացույցին։ Իսկ դուք ինչպես եք կարծում, ինչպես ձևավորվեց առաջնային պատճառի փաստարկը միջնադարյան մտածողների մոտ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ 4-րդ ապացույցը կատարելության աստիճանից։ Մենք նկատում ենք, որ աշխարհում ամեն ինչ տարբեր է։ Գոյություն ունեն շնորհի կամ կատարելության տարբեր աստիճաններ։ Մենք գնահատում ենք միայն բացարձակ առավելագույնի հետ համեմատելով։ Մարդկային բնույթին հատուկ է ինչպես լավը, այնպես է վատը։ Ոսկե մարդը չի կարող ունենալ բացարձակ շնորհ։ Հետևաբար, ինչպես կատարելության մոդել պետք է լինի շնորհի մեկ այլ բացարձակ առավելագույն, ու մենք այդ առավելագույնին անվանում ենք Աստված։ Եվ սա անվանում են ապացույց, ինչու այդ ժամանակ չասել, որ բոլոր մարդիկ տարբեր աստիճանի են բուրում, բայց բույրի արտանետման աստիճանը կարելի է համեմատել միայն բացարձակ կատարյալ բույր ունեցող նմուշի հետ։ Ուստի պետք է գոյություն ունենա անհամեմատելի բոլոր բույրերը, գերասացող գարշահոտ, որին Աստված կանվանենք։ Ես առաջարկում եմ ձեզ փոխարինել իմ համեմատությունը ցանկացած այլ բանի հետ և ստանալ ոչ պակաս անիմաստ եզրակացություն։
5-րդ աստվածաբանական փաստարկ կամ ապացույց աստվածային նախագծից։ Աշխարհում գոյություն ունեցող առարկաները եւ հատկապես կենդանի օրգանիզմները առաջացնում են որոշակի նպատակի համար ստեղծված լինելու տպավորություն։ Մեզ հայտնի է, ոչինչ չի առաջանում միտումնավոր ստեղծված լինելու տպավորություն, եթե այն չի ստեղծվել։ Ոստի կարարիչ եւ նրա անունն Աստված է։ Թովմա Ակվինացին օգտագործում էր դեպի թիրախ սլացող նետի անալոգիան։ Այս փաստարկներից ներկայումը շարունակում են այնուհետև օգտագործում միայն նպատակահարմարության ապացույցը, որը շատերի համար դեռևս շարունակում է անհերքելի համոզիչ հնչել։ Ժամանակին այն տպավորել է Քեմբրիջի ուսանող երիտասարդ Դարվինին, ով ծանոթացավ այդ փաստարկի հետ Վիլյամ Պայլիի «Բնական աստվածաբանություն» գրքում։ Ի դժբախտություն Պայլիի, Դարվինը հասունանալով նրան հանեց ջրի երես։ Միգուցե նախկինում երբեք ընդունված դատողությունները չեն գրել այդպիսի ջախջախիչ բարդություն նման փայլուն ձևակերպված փաստարկների ճշմարտ ներքո, ինչպես Չարլզ Դարվինի կողմից նպատակահարմարության ապացույցի հերքման ժամանակ, եւ այս տեղի ունեցավ բավականին անսպասելի։ Շնորհիվ Դարվինի այն հայտարարություններին, որ մեզ հայտնի ոչինչ չի երևում, ստեղծված միջև չստեղծեն, այնուհետև չի համարվում արդար լուծում։ Բնական ընտրությամբ պայմանավորված էվոլյուցիան գլխապտույտ բարդությամբ եւ նրբագեղությամբ համոզիչ կերպով առաջին ներկայությունը հանում է ասպարեզից։ Աստծո գոյության ապացույցները կարելի է բաժանել երկու հիմնական կատեգորիաների՝ ապրիորի եւ ապոստերորի։ Թովմա Ակվինացու 5 ապացույցները համարվում են ապոստերորի ապացույցներ եւ հիմնված են աշխարհի ուսումնասիրման վրա։ Ամենահայտնի դիվանագիտական ապրիորի փաստարկը ապացույցը գոյաբանական փաստարկն է, որը առաջ է քաշել Սուրբ Անսելմը։ Սուրբ Անսելմի փաստարկն ունի անձահատկություն, այն սկզբանե գրված է եղել աղոթքի ձևով եւ ուղղված է ոչ թե մարդկաց, այլ հենց Աստծուն։ Մեր մտքով կա մի հասկացություն, պնդում է Անսելմը, ամենակատարյալ էակի մասին։ Նույնիսկ աթեիստը կարող է պատկերացնել բացարձականապես կատարյալ էակ, չնայած կհերքի ներկայությունը իրական աշխարհում։ Բայց շարունակում է հեղինակը, եթե արարածը իրական աշխարհում գոյություն չունի, այդ իսկ պատճառով բացարձակ կատարյալ չէ։ Առաջանում է հակասություն, որից կարելի է եզրակացնել, որ Աստված գոյություն ունի։ Առաջարկում եմ այս մանկական փաստարկի տարբերակը։ Գրած եմ գալիս, ես կապացուցեմ, որ Աստված կա։ Գրած եմ գալիս, չես կարող ապացուցել։ Դե լավ, պատկերացրու ամենակատարյալ էակին, որը կարող է լինել։ Դե պատկերացրեցի, հետո ինչ։ Նայր, դա ամենակատարյալ էակն է։ Նա իրական է, իրականում գոյություն ունի։ Ոչ, ես հենց նոր փորինեցի։ Բայց եթե նա իրականում լիներ, ավելի կատարյալ կլիներ, որովհետև ամենակատարյալ էակը պետք է լինի ավելի կատարյալ, քան ինչ-որ հիմար հորինվածք։ Ահա եւ ես ապացուցեցի, որ Աստված գոյություն ունի։ Հա, աթեիստները հիմարներ են։ Ես միտումնավոր փոքրիկ ամենակետի բերանը դրեցի հիմարներ բառը։ Անսելմը մեջբերում է 14-րդ Սաղմոսի առաջին տողը Արմիդն իր սրտում ասաց, թե Աստված չկա, իսկ հետո ինքնավստահությունը բավարարեց, որպեսզի հիպոթետիկ աթեիստին անվանի ոչ այլ ինչ, քան հիմար։ Այդ Սաղմոսի մասին կա տեսանյութ այսպես գալիքում։ Տեսանյութի վերջում կլինի այդ վիդեոյի հղումը։ Հաճախ ես ինքնաբերաբար խորը կասկածի տակ կդնեի այն փաստարկները, որոնք տանում են դեպի կարևորագույն եզրակացության, բայց չեն պարունակում իրական աշխարհի մասին ոչ մի տեղեկություն։ Միգուցե նրանից է, որ ես տիրապետում եմ քննադատական մտածողության տեխնիկային, ավստրիացի Դուգլաս Գասկինը որպես կատակ մշակել է ապացույց այն մասին, որ Աստված չկա։ Աշխարհի ստեղծումը ամենաուշագրավ ձեռքբերումն է, որը կարելի է պատկերացնել։ Ձեռքբերումների մեծության աստիճանը կախված է ա. ձեռքբերման որակից եւ բ. արարչի կարողություններից։ Որքան շատ է արարչի սահմանափակությունը եւ քիչ է հնարավորությունը, այդքան հրաշալի է երևում ակնառու արդյունքը։ Արարիչ չունի քիչ հնարավորություն, եթե գոյություն չունի։ Հետևաբար, եթե ենթադրենք, որ տիեզերքը գոյություն ունեցող արարչի ստեղծածն է, ապա մեր մտքով կարող ենք պատկերացնել ավելի կատարյալ ստեղծագործություն, գոյություն չունեցող արարչի, ով ստեղծել է ամեն ինչ։ Այսպիսով գոյություն ունեցող Աստված չի լինի արարած, ում կատարելությունը հնարավոր չէ պատկերացնել, քանի որ գոյություն չունեցող Աստված կլինի ավելի կատարյալ եւ հզոր։ Հետևաբար Աստված չկա։ Անկասկած Գասկինը իրականում չապացուցեց, որ Աստված չկա, բայց նման ձևով եւ Անսելմը չապացուցեց, որ կա։ Երկուսի մեջ միակ տարբերությունն այն է, որ Գասկինը փաստարկը որպես կատակ է մշակել, քանի որ գիտակցում էր, որ Աստծո ներկայությունը կամ բացակայությունը հնարավոր չէ լուծել փիլիսոփայական սոփեստությամբ։
Կոտրես կայքում արկա է մի հետաքրքիր ցուցակ Աստծո գոյության ավելի քան 300 ապացույցներ։ Ներկայացնում են 6 ապացույց այդ ցանկից։ Առաջինը ապացույց ոչ ամբողջական ոչնչացումից։ Ավիավաթարի ժամանակ մահացել է հawk-ը երկուղևոր եւ ամբողջ անձնակազմը։ Սակայն մեկ երեխա ողջ մնաց, ստանալով միայն 3-րդ աստիճանի այրվածքներ։ Ուստի Աստված կա։ Երկրորդը ապացույց հնարավոր աշխարհներից։ Եթե ամեն ինչ այդ կերպ լիներ, ամեն ինչ այսպես չէր լինի, ուստի Աստված կա։ Երրորդը ապացույց կամ արտահայտությունից։ Ես հավատում եմ Աստծուն։ Ես հավատում եմ Աստծուն, հավատում եմ։ Ես հավատում եմ Աստծուն, ուստի Աստված կա։ Չորրորդը ապացույց անհավատությունից։ Երկրի մոլորակի բնակչության մեծ մասը քրիստոնյաներ չեն։ Հենց այդ է պլանավորել էր Սատանան, ուստի Աստված կա։ Հինգերորդը ապացույց հանդերձյալ փորձից։ Աթեիստ մեկը մահացել է, այժմ նա հասկացել է իր սխալը, ուստի Աստված կա։ Վեցերորդը ապացույց հուզական շորթագործությունից։ Աստված քեզ սիրում է, միթե դու այդքան անսիրտ ես, որ չես հավատա նրան, ուստի Աստված կա։ Այս նույնիսկ մեկնաբանության կարիք չունի։ Երկաթբետոնե ապացույցներ են, ինչ խոս։ Հավանեցեք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Մինչ հանդիպում։